Կառավարում նախագահ Արայք Ղարիբյան, Արտմետ բժշկական կենտրոնի փոխտնօրեն բժշկական բուժգծով, ձեր առաջին նախագահ ընտրվելու ժամանակ եղել եմ ձեր ակադեմիայի շտաբում եւ չեմ համաչել մինչեւ այսօր ասել, որ շտաբում աշխատել եմ, որպեսզի դուք դառնաք երկրի նախագահ, հպարտ եմ ոչ թե ներկայիս նման հպարտ քաղաքացի, հիմա հարցը։ Այդ հպարտ բառն էլ փչացրին։ Փչացրին։ Դե ողջույնը ընդհանրապես հարամից։ Ողջույն արդեն ողջույն չի։ Այն ժամանակ ես լավ հիշում եմ, դուք մեծ ուշադրություն եք դարձնում նախընտրական փուլում միջազգային ներդրումների համար եւ միջազգային ներդրումներ եղան երկրի թռիչքաձև զարգացում ապրեց տնտեսությունը, որի համար շնորհակալություն։ Հիմա նորից ձեր անցնելու դեպքում միջազգային ներդրումներ մեծ քանակով սպասվում են, ինչպես այն ժամանակ։ Ուրեմն ներդրումների վերաբերյալ ես ուղղակի երկու թիվ կհիշեցնեմ. 98 թվին մենք ունեցել ենք, եթե չեմ սխալվում, 300-ից թե 310 ընդամենը ընկերություն օտարերկրյա կապիտալի մասնակցությամբ, 97-98 թվականին 300-310, փոքր, քիչ մեծ, 2008 թվականին մենք ունեցել ենք 4000-ից ավելի ընկերություններ Հայաստանում օտարերկրյա կապիտալով։ Տարբերությունը, որ զգաք, ինչպիսինն է եղել։ Ուղղակի ծավալները մոտավորապես 120-130 միլիոն դոլար էր կուտակային օտարերկրյա ներդրումները 97 թվականի վրա, 125 միլիոն դոլար։ 2008 թվականի վրա այդ թիվը ևս եղել է արդեն մոտավորապես 4 միլիարդի շրջանակներում։ Կարող է մի քիչ սխալվեմ, բայց մոտավորապես այդպեսին է եղել։ Հիմա տարբերությունը սա է։ Սա ինչի հաշվին։ Ուղղակի և օրենսդրության փոփոխության հաշվին, և վերաբերմունքի հաշվին, և երբ որ երկրում կառավարությունը սկսում է ենթակառուցվածքների երկրի զարգացնել, դրա հետ միասին բազմաթիվ գործոններ այստեղ կան։ Եվ ես չեմ կասկածում, որ նույնը լինելու է հիմա։ Նույնը հնարավոր է 1 միլիարդ տարեկան դոլարի օտարերկրյա ներդրումներ Հայաստանի համար շատ ռեալ թիվ է։ Առաջի տարին դժվար է լինելու դա անել, որովհետև մենք այնպիսի ներխուժելու պրակտիկա ենք ձևավորել ուժային կառույցների սենց բիզնեսի մեջ, որ սա սենց վերանորոգելու եւ այդ վստահությունը վերակառնելու համար որոշակի ժամանակ է պետք լինելու, նաեւ միգուցե օրենսդրական որոշ փոփոխություններ, որոնք կվստահեցնեն օտարերկրյա ներդրողներին, որ երկիրը վերադարձել է սենց հուսալի երկրի շարքերին օտարերկրյա ներդրումների առումով։ Ուրեմն սա գրեթե չունենք այսօր ներդրումներ։ Գիտեք, օրինակ վերջի այս օրինակը, օրինակ Լիդիանի ամուսարի օրինակը, նույնիսկ բնապահպանական ամբողջ հարցերը մի կողմ դնենք, նայեք ինչ է կատարվել։ Մի խումբ քաղաքացիներ, միգուցե նաև արդարացի օրեն, փակել են ճանապարհը եւ ասենց բլոկել են ըստեյության խոշոր ներդրումային ծրագիր։ Հիմա եթե բնապահպանական հարցեր կա, ուրեմն պետությունը դա պետք է աներ, այլ ոչ թե մի խումբ քաղաքացիներ։ Պետք է պատրաստ լիներ մտնել դատարան, իրավական ընթացակարգերով շարժվել առաջ։ Բայց երբ որ պետությունը ոչինչ չի անում եւ մի խումբ քաղաքացիներ բազմա ինչ որ մի քանի 100 միլիոն դոլարի ներդրումային ծրագիրը շատ հանգիստ խաթարում են եւ պահում են դա երկար ժամանակ եւ մինչեւ այսօր, սա նորմալ երևույթ չէ, ոչ մեկը այստեղ չի գալու։ Ուրեմն յուրաքանչյուր բիզնես մի խումբ քաղաքացիներ կարող են գնալ կաղնեցնել, ասեն օդը լավ չի, չգիտեմ ինչ որ բնապահպանական հարցեր կա, կարող է իրոք կան, ես ենթադրում եմ որ կան,
Ես վստահ եմ, որ բնապահպանները երևի հիմքեր ունեն դա անելու։ Բայց եթե կան, ուրեմն պետությունը պետք է տվյալ դեպքում իր խոսքը ասի, այլ ոչ թե ուղղակի այլ կերպ հնարավոր չի։ Ավելի մեծ հարված ներդրումային քաղաքականության ուղղակի դժվար է հորինել։ Գիտեք, ոնց որ սենց բան անենք, էլի խնդիր դնենք, ասենք մի առաջարկ տվեք, ոնց անենք, որ ընդհանրապես Հայաստանը որպես ներդրումների համար երկիր քարտեզից հանվի։ Այդ Լիդիանի հետ ինչ կատարվել է, պետք է այդ օրինակը բերել որպես սենց study case-ի ինչ-որ բանով, դնել ասել այս է այդ ձևը։